մեզ մի քիչ։ Պարոն Փաշինյան, ես իմ կողմից տականով նաև Չի կպնում, որովհետև սենց պետք է։ Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյան։ Երևան մայրաքաղաքի Նորք Մարաշ վարչական շրջանի սիրելի բնակիչներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ բոլորիդ։ Ջորջ ջան, նախընտրական քարոզարշավը եզրափակիչ փուլին է մոտենում եւ շատ կարեւոր է արձանագրել, թե մենք ի վերջո ինչ օրակարգ ենք քննարկում, այսինքն նախընտրական քարոզարշավը մրցավազք է, կրքեր են, բանավեճեր են, վիճաբանություններ են, բայց շատ կարեւոր է կենտրոնանալ այդ ամենի հիմքում գտնվող բովանդակության վրա։ Եւ այն օրակարգը, որը մենք բերում ենք եւ հետապնդում ենք եւ խնդիր ենք դնում իրականացնել, հետեւյալն է. նոր որակի պետություն ունենալը եւ նոր որակի պետություն կառուցելը։ Եւ ինչպես ցանկացած կառուցման գործընթաց, ինքը ունի որոշակի փուլեր։ Այդ փուլերից առաջինը, ինչպես ասում են, ընդունված է շինարարության ոլորտում, հայեցակարգային նախագծի ընդունումն է։ Եւ հայեցակարգային նախագիծը, որը մենք ընդունել ենք եւ որը մենք առաջարկել ենք եւ առաջարկում ենք, իրական Հայաստանի գաղափարախոսությունն է։ Այդ գաղափարախոսությունը ընդգծվում է մի քանի առանցքային դրույթներով։ Այդ դրույթներից ամենաառանցքայինը հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հայրենիք փնտրելու կարիք չունի եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պետք է դուրս գա պանդխտության եւ գաղթականության սոցիալ հոգեբանությունից, որովհետեւ հայրենիքը, որը մենք փնտրում էինք, գտնված է ի դեմս Հայաստանի Հանրապետության։ Եւ իրական Հայաստանի գաղափարախոսության հաջորդ կարևորագույն դրույթը հետեւյալն է. հայրենիքը պետությունն է։ Սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունը։ Կառուցման փուլում, շրջափուլերում հաջորդ կարևորագույնը դա տեղակապման պրոցեսն է։ Ես այսօր մի քիչ շինարարության տերմինաբանությամբ կխոսեմ, տեղակապումը հետևյալն է, երբ որ որոշվում է, թե շենքը որտեղ հողի վրա որտեղ է կանգնած, ինչ դիրքով է կանգնած, ինչ դուռը որ ուղղությամբ է նայում, պատուհանը որ ուղղությամբ է նայում, եւ ահա այդ տեղակապման պրոցեսում է, որ արձանագրել ենք, որ հայրենիք պետությունը Հայաստանի Հանրապետությունն է իր միջազգայինորեն ճանաչված տարածքով, որը ճշգրիտ նույնական է խորհրդային Հայաստանի տարածքի հետ։ Այսինքն այն տարածքը, որը ուներ խորհրդային Հայաստանը, այդ տարածքում է գործում Հայաստանի Հանրապետությունը։ Հաջորդիվ շատ կարևոր է նախագիծը արդեն կոնկրետության մեջ, եւ այդ նախագիծը մենք նույնպես ունենք, եւ նախագիծը կոչվում է Խաղաղության խաչմերուկ։ Շատ կարևոր է արձանագրել, որ Խաղաղության խաչմերուկ նախագիծը արդեն իսկ մտավ գործնական իրագործման փուլ։ Եվ դուք տեղյակ եք, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կարճ այցով եկավ Հայաստան եւ Հայաստանի արտգործնախարարի հետ ստորագրեց TRIP նախագծի իրագործման վերաբերյալ համաձայնագիրը, եւ այդ այցը, որը ի սկզբանե պլանավորված չէր, եւ իր բնույթը, որ մի ժամով ընդամենը այդ թուղթը նախաստորագրելու համար Միացյալ Նահանգների պետքարտուղարը եկավ, պետք է ընդգծի տեղի ունեցածի կարևորությունը, բայց ներքաղաքական իմաստով շատ կարևոր էր այդ իրադարձությունը հետևյալ տրամաբանությամբ։ Դուք հիշում եք, 5 տարի շարունակ մեզ մեղադրում էին, որ մենք ինչ որ մեկին միջանցք ենք խոստացել, ինչ որ մեկին միջանցք ենք տալու կամ ինչ որ մեկին միջանցք ենք տալու կամ տալիս։ Ստորագրված փաստաթուղթը ի վերջո այդ գոյություն, երբևէ գոյություն չունեցած թեման ի վերջո դուրս բերեց օրակարգից։ Ինչ եմ ասում գոյություն չունեցող, որովհետև 2020 թվականի նոյեմբերի 8-ից հետո այդ թեման անընդհատ շրջանառվել է, եւ ես 2020 թվականի նոյեմբերին եմ անդրադարձել այդ թեմային, ասելով, որ այդպիսի բան լինել պարզապես չի կարող։ Եւ ահա, Միացյալ Նահանգների հետ ստորագրված համաձայնագրի նախագծում ոչ միայն ընդգծում է, որ TRIP նախագիծը իրագործվելու է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության շրջանակներում, այլև լրացուցիչ պարբերություն է ավելացել, որ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է լիարժեք ինքնիշխանությունը, իրավազորությունը, տարածքային ամբողջականությունը TRIP նախագծի իրագործման բոլոր գոտիների վրա։ Այսպիսով, միջանցքի գոյություն չունեցած եւ արհեստականորեն ներմուծման փորձերով մեր հանրության ներկայացված թեման գոյություն չունի։ Բայց սա շատ կարևոր է արձանագրելու համար, թե ինչպես են արհեստական թեմաներ ներմուծվում Հայաստանի կյանքի օրակարգ։ Բայց ես ուզում եմ մի ուրիշ նորության մասին էլ ասել, որովհետև TRIP նախագիծը, մասնավորապես երկաթուղին, գիտեք, որ Մեղրի երկաթուղին է, որը պետք է վերականգնվի առաջիկայում, եւ նաեւ, եթե ուշադրություն դարձրել եք նախագահ Թրամփի արած գրառմանը, շատ կարևոր շեշտադրում կար այնտեղ, որ TRIP նախագիծը Միացյալ Նահանգները դիտարկում է որպես արևելքից արևմուտք էներգակիրների տարանցման կարևոր երթուղի։ Սա նշանակում է Հայաստանի միջազգային դերի շատ ավելի էական բարձրացում եւ նոր որակի պետությունը ընդգծվում է նաև սրանով՝ նոր որակի պետություն, նոր որակի միջազգային հարաբերություններով։ Եվ ես հույս ունեմ, որ ձեզ համար դա տեսանելի է։ Տեսեք, 2026 թվականին Հայաստան են այցելել Միացյալ Նահանգների փոխնախագահը, Միացյալ Նահանգների պետքարտուղարը, եվրոպական մի քանի տասնյակ երկրների ղեկավարներ, նրանցից երկուսը անվտանգության խորհրդի անդամ երկրների ղեկավարներ, երեքը մեծ յոթնյակի անդամ երկրների ղեկավարներ, եւ սա Հայաստանի Հանրապետության նոր միջազգային դերի մասին է։ Բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մեկ այլ մեծ խոշոր նախագծի վերաբերյալ, որը ավելի է ընդգծում խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Մենք, ժողովուրդ ջան, նույնիսկ մենք չենք նկատել։ Այդ մեր միջազգային գործընկերները եկան եւ արեցին Հայաստանում մի շատ հետաքրքիր հայտարարություն։ Նրանք ասացին, որ Հայաստանը գտնվում է արևելքի եւ արևմուտքի միջև ամենակարճ ճանապարհին, եւ այդ ճանապարհը ամենակարճ արևելքի եւ արևմուտքի միջև անցնում է Տավուշի, Լոռու եւ Շիրակի մարզով։ Սա նշանակում է, որ մենք առաջիկայում կբացենք ոչ միայն մեր հարավային երկաթուղին, այլև հյուսիսային երկաթուղին, որը նաև երկու ճյուղերը՝ Իջևան Հրազդան երկաթուղու եւ Վանաձոր Գյումրի երկաթուղու ճյուղերը Լերմոնտովո բնակավայրի մոտ ընդամենը 6 կիլոմետր են իրարից հեռու, կմիացնենք իրար եւ մենք կստանանք արևելքից արևմուտք ամենակարճ երկաթուղին, եւ մյուս կողմից այսօր արդեն միջազգային ներդրողները գալիս եւ մեզ առաջարկում են, որպեսզի Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով մենք բեռնատարների համար նոր, միջազգային բեռնատարների համար նոր եւ վճարովի երթուղի առաջարկենք։ Նաև սրանով է ընդգծվում նոր որակի պետությունը, բայց նոր որակի պետությունը ինքը շատ կարևոր է, որ ունենա նոր որակի կրթություն։ Դրա համար է, որ մենք Հայաստանում կրթությունը հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն եւ իրականացնում ենք 300 դպրոց, 500 մանկապարտեզի ծրագիրը եւ նաև ակադեմիական քաղաքի ծրագիրը, որը պետք է այս ամբողջ օրակարգը սպասարկելու համար մեզ պետք են ավելի շատ նոր որակի կադրեր եւ ընդհանրապես, ընդհանուր առմամբ մեր առանձայն էլ բարձր կրթական ցենզը մենք պետք է եւս մի աստիճանով բարձրացնենք։ Բայց շատ կարևոր է, իհարկե, ամեն ինչը տեղի է ունենում խաղաղության շնորհիվ, բայց խաղաղությունը խաղաղություն, մենք չենք մոռանում Հայաստանի պաշտպանության անհրաժեշտության մասին։ Եւ ահա 2026 թվականի մայիսի 8-ին Հանրապետության հրապարակում տեղի ունեցած զորահանդեսը, կարծում եմ, տվեց եւս մի կարևոր հարցի պատասխան, թե ինչքանով են ճշմարիտ այն պնդումները, թե Հայաստանի կառավարությունը, կառավարող մեծամասնությունը ջանք չի գործադրում Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնելու համար։ Ես ուզում եմ բոլորիդ շնորհավորել Հայաստանի Հանրապետության նոր բանակի ձևավորման եւ ստեղծման առիթով, ինչը դուք տեսաք մայիսի 28-ին։ Եվ ես շնորհակալ եմ բոլորիդ համբերության համար, որովհետև 5 տարի մենք ռեակցիա չենք տվել։ Մեզ անդադ ասել են, որ մենք բանակը քանդում ենք, որ պաշտպանության ուղղությամբ ոչ մի բան չենք անում, որ մենք արտաքին պարտքը կրկնապատկել ենք, տարել ենք Շվեյցարիաներում ենք դրել, չգիտեմ, Կանադաներում, Ֆրանսիաներում, եւ շատ կարեւոր էր, որ այս ընթացքում մեր լռությունը չմեկնաբանվեց որպես համաձայնություն, որովհետև այն, ինչ դուք տեսաք, մենք իրականացրել ենք գաղտնիության պայմաններում եւ Հանրապետության հրապարակում մայիսի 28-ին մի քանի միլիարդ դոլար արժողությամբ սպառազինություն է անցել ձեր աչքի առաջով։ Բայց ամենակարևոր նորությունը այն է, որը էլի նոր որակի պետության մասին է, որ այդ սպառազինության մի շատ կարևոր հատվածը արտադրված է Հայաստանի Հանրապետությունում, արտադրված է Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես ուզում եմ նաև արձանագրենք, որ 2017 թվից ի վեր մենք 2025 թվականի դրությամբ գիտության ֆինանսավորումը 2.7 անգամ ավելացրել ենք։ Գիտության ոլորտում կամավոր ատեստավորման միջոցով 100-ից 300%-ով մենք ավելացրել ենք աշխատավարձերը։ Ռազմարդյունաբերության համալիրում 2021 թվականից մինչև 2025 թվականը 170 միլիարդ դոլար է ներդրել Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եվ մենք այսօր ունենք արդյունք, եւ արդյունքը այն է, որ այսօր Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի նմուշները արդեն տասնյակ միլիոնավոր դոլարների պայմանագրեր են կնքում զարգացած պետությունների հետ, ժողովուրդ ջան, զարգացած, ոչ թե զարգացող, այլ զարգացած պետությունների հետ։ Եվ սա շատ իմիջիայլոց առաջիկա օրերին, եթե չեմ սխալվում, մայիսի 3-4-ին, ներողություն, հունիսի 3-4-ին մարզահամերգային համալիրում տեղի է ունենալու ռազմարդյունաբերական ցուցահանդես Հայաստանի Հանրապետության։ Ճիշտ է, մենք այդ նմուշները մինչև 12 ժամ առնվազն պահել ենք Տիգրան Մեծ պողոտայում, բայց նրանք, ովքեր էլի են ուզում տեսնեն հայկական արտադրության ռազմարդյունաբերության նմուշները, մայիսի 3-4-ին կարող են այցելել մարզահամերգային համալիր, նորից նայել, նորից տեսնել, նորից հպարտության զգացում ունենալ այդ ամենի համար։ Բայց ես ուզում եմ ասել, որ նոր որակի պետությունը նաև շատ կարևոր է, որ համապատասխանի ժամանակակից չափանիշներին։ Մենք ընդամենը այս տարի, կարծեմ հունվարին էր, եթե չեմ սխալվում, մենք Երևանի պետական համալսարանում բացեցինք առաջին սուպեր համակարգիչը, որը պետական բյուջեի միջոցով ձեռք էր բերվել Երևանի պետական համալսարանի համար, եւ դա մեծ իրադարձություն է Հայաստանի գիտության եւ կրթության ոլորտում։ Բայց հիմա արդեն շուտով Գագարին բնակավայրում բացվում է երկրորդ առաջին սուպեր համակարգչային կենտրոնը, որը մեծ ներդրումային ծրագիր է, բայց նաև Հրազդանում արդեն, իմիջիայլոց Հրազդան մեքենա գործարանի տարածքում ստեղծվում է առաջին արհեստական բանականության գործարանը Հայաստանի Հանրապետությունում, որը, ինչպես Միացյալ Նահանգների փոխնախագահը հայտարարեց, 5 միլիարդ դոլարի ներդրում է ենթադրում Կոտայքի մարզում, Հրազդանում, Հրազդան մեքենա նախկին գործարանի տարածքում։ Եվ ահա սա է բնորոշիչը մեր նոր որակի պետության, բայց նոր որակի պետությունը պետք է իր հետ բերի նաև նոր որակի կյանք։ Վերջին ամսվա ընթացքում շրջելով Երևանի քաղաքապետի հետ Երևանով, մենք Երևանում տեսանք, ես իմ աչքով եմ տեսել, շոշափել։ Միկրոֆոնս էս բան զազեմլեն եղավ։ Նոր որակի բակեր, նոր որակի խաղահրապարակներ։ Այսօր արդեն մենք Երևանում ունենք նոր որակի վերելակներ, եւ մենք շուտով ավարտին կհասնենք։ Ի վերջո մենք հաղթահարեցինք հուսահատության գազելների դարաշրջանը, եւ այսօրվա դրությամբ նաև այն որ այն օրը 45 տրոլեյբուսները ցույց տվեցինք Հանրապետության հրապարակում, այսօր առավոտվա դրությամբ նրանցից 30-ը դուրս են եկել արդեն երթուղի, երեքշաբթի օրվա դրությամբ 45 նոր տրոլեյբուսները դուրս կգան, դա նոր որակի տրանսպորտի մասին է խոսքը։ Բայց ես ուզում եմ ընդգծել նաև նոր որակի պետությունը պետք է ունենա նաև նոր որակի սոցիալական ապահովություն, որովհետև այո, զարգացումը զարգացում, բայց մարդիկ պետք է իրենց կյանքի վրա զգան այդ զարգացումը։ Եվ ես ուրախ եմ, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ անկախությունից ի վեր միջին կենսաթոշակը այսօր ավելի բարձր է, քան նվազագույն սպառողական զամբյուղը։ 2018 թվականին, երբ ես ընտրվել եմ վարչապետ, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ։ Այսօր 46,000 դրամ է, պլյուս անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի հնարավորությունը։ Բայց սոցիալական ապահովության ոլորտում մեկ ուրիշ ցուցանիշ եմ ուզում ասեմ, ամենակարևորը։ Մինչև 18 տարեկան մեր երեխաները և 65 պլյուս մեր թոշակառուները պետական բյուջեի հաշվին օգտվում են առողջության ապահովագրության համակարգից և պետությունը առողջապահական նվազագույն կարիքները մեր սիրելի թոշակառուների համար և մեր սիրելի երեխաների համար ապահովում է։ Եվ սա մեր հարգանքի տուրքն է, սա ուղղակի մեզ համար սոցիալական ծրագիր չի, սա մեր հարգանքի տուրքն է մեր 65 պլյուս թոշակառուներին, որովհետև մենք ինչքան էլ վերջին տարիներին մեծ զարգացումներ ենք ունեցել, այնուամենայնիվ այսօրվա Հայաստանի մոտ 60-70%-ը ամեն ինչի կառուցվել է ձեր սերնդի կողմից։ Եվ սա մեր խոնարհումի արտահայտությունն է մեր ավագ սերնդին, բայց նաև մենք հույս ունենք, որ առաջիկայում արդեն մենք կգերազանցենք այդ թվում կապիտալ ներդրումների ծավալներով խորհրդային Հայաստանի ցուցանիշները։ Մենք արդեն բնակարանաշինության մասով, հարգելի ներկաներ, արդեն իսկ առնվազն հավասարվել է խորհրդային Հայաստանի չափանիշներին։ Եվ ես ուզում եմ ասել, 2018 թվականից մինչև այսօր մենք տարբեր ծրագրերով 1 միլիարդ դոլարի, ժողովուրդ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, 1 միլիարդ դոլար աջակցություն ենք տրամադրել Հայաստանի քաղաքացիներին բնակարաններ ձեռք բերելու հարցում։ 2018 թվականից մինչև այսօր 36,000 ընտանիք ձեռք է բերել նոր բնակարան, այդ թվում ոչ միայն Երևանի կենտրոնում, այդ թվում սահմանամերձ բնակավայրերում, սահմանամերձ բնակավայրերում 16 միլիոնի ծրագրով 3400 բնակարանի տան առանձնատան ծրագիր է հաստատված։ Եվ հետևաբար նոր որակի պետությունը, նաև ես ուզում եմ, քանի որ Խորհրդային Միությունը հիշեցին, Խորհրդային Հայաստանը, այսօր մենք Հայաստանում, այո, Երևանում կան բակեր, խաղահրապարակներ Հայաստանի պատմության մեջ երբեք չեն եղել, երբեք չեն եղել։ Այսօր մենք կառուցում ենք դպրոցներ, որ Հայաստանի պատմության մեջ այդպիսի որակի դպրոցներ չեն եղել, այդպիսի որակի լաբորատորիաներ դպրոցներում չեն եղել, այդպիսի որակի մարզագույք եւ մարզահրապարակներ եւ ֆիզկուլտուրայի դահլիճներ չեն եղել, որովհետեւ նոր որակի պետությունը նշանակում է նոր որակի կյանք։ Եւ ես ուզում եմ մեզ բոլորիս շնորհավորել այս կետին հասնելու առիթով, որովհետեւ այո, այս կետին հասնելու համար, ժողովուրդ ջան, շատ դժվար որոշումներ են կայացվել, շատ դժվար որոշումներ։ Մեզ եւ ինչի մեզ, չցրեմ այդ ամենը շատերի վրա, ինձ մեղադրել են դավաճանության մեջ, ինձ մեղադրել են, չգիտեմ, օտարներին ծառայելու, ամեն ինչի մեջ մեղադրել են, բայց այսօր շատ կարևոր է հասկանալ հետևյալը, որ մենք այսօր իրականում խաղաղության խաչմերուկ դառնում ենք, եւ մենք նաև այսպիսի բանակ ունենք արդեն, այդ թվում 2022-ին եւ 2024-ին կայացրած որոշումների համար։ Ես մայիսի 28-ին ելույթում էլ ասացի, պետք է հասկանալ ինչն էր պատճառը, որ մենք 2019 կամ 20 թվականներին չունեինք բանակ այսպիսի, չունեինք այսպիսի սպառազինություն եւ տեխնիկա։ Դրա համար եղել է երկու պատճառ։ 2018 թվականից ես ամեն օր այդ թեմայի վրա աշխատել եմ, բայց զենքի միջազգային շուկան մեզ համար ըստ էության եղել է կամ փակ, կամ դժվար հասանելի։ Երկու պատճառով։ Առաջինը, մեզ ասել են, որ մենք ՀԱՊԿ անդամ ենք եւ արևմտյան տեխնոլոգիաները մեզ չեն կարող լինել հասանելի, որովհետեւ դա կնշանակի տեխնոլոգիաները փոխանցել ՀԱՊԿ-ին։ Բայց սա այնուամենայնիվ ամենակարևոր պատճառը չի եղել։ Ամենակարևոր պատճառը եղել է այն, որ միջազգային գործընկերները եւ արևմտյան, եւ արևելյան ասել են հետեւյալը, որ մենք, իրենք համոզված են, որ մենք այդ զենքը մտադիր ենք օգտագործել Հայաստանի ինքնիշխան տարածքներից դուրս, եւ հետեւաբար իրենք չեն կարող մեզ զենք վաճառել։ Եւ միայն 2022-ի Պրագայի որոշումից եւ 2024 թվականի իմ հայտարարությունից հետո, որ մենք Ղարաբաղյան շարժումը չպետք է շարունակենք, զենքի միջազգային շուկաները բացվել են մեզ համար, եւ ի միջի ռազմարդյունաբերական համալիրի զարգացումը մենք պետք է նաեւ արձանագրենք, որ շատ այդ կոմպոնենտներ մենք ներմուծում ենք, ամեն ինչ որ Հայաստանում է արտադրվում, եւ ի միջի այլոց բոլոր երկրներում է այդպես է։ Ոչ մի երկիր իր կոմպոնենտների 100%-ը չի արտադրում։ Եվ ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք ի վերջո դուրս ենք եկել աշխարհքաղաքական թակարդից։ Եւ այո, մեր նահատակների գնով, կյանքի գնով մենք այսօր պետություն ենք ավելի քան երբևէ, անկախ ենք ավելի քան երբևէ, ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, եւ որ կարեւոր է, անսահման հեռանկարներ ունենք մեր առաջ, անսահման, եւ միայն ու միայն մեզնից է կախված, մենք կօգտվենք այդ հեռանկարից եւ հնարավորությունից, թե ոչ։ Եւ այս առումով իհարկե ամենակարևոր փաստը, ինչի առիթով ես ուզում եմ ձեզ շնորհավորել, հետեւյալն է։ Ի վերջո, Հայաստանի Հանրապետությունը ապրում է խաղաղության պայմաններում, եւ ես դրա համար, դրանում շնորհավորում եմ մեզ բոլորիս։ Եվ առաջիկա ընտրությունների կարևորագույն հարցը հետևյալն է. ի վերջո Հայաստանի Հանրապետությունը տեր կանգնելու է խաղաղությանը, թե տեր չի կանգնելու։ Սա է թիվ 1 հարցը։ Յուրաքանչյուր ընտրող, որ մտնում է ընտրական տեղամաս, մի հարցի պետք է պատասխանի, որովհետև այդ հարցի պատասխանից կախված է բացարձակապես ամեն ինչ։ Մենք խաղաղությանը տեր կանգնում ենք, թե տեր չենք կանգնում, որովհետև էլի ու էլի պիտի կրկնեմ, որ 9 ամսյա խաղաղությունը նման է 9 ամսյա երեխայի, եթե նրա նկատմամբ խնամք չտանենք, հոգ չտանենք, նա չի ապրի, նա չի ապրի պարզապես։ Այս է պատճառը, որ ես կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ բոլորին 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, բայց շատ կարևոր է էլի արձանագրել, թե ինչ է նշանակում այդ քվեարկությունը, որովհետև դա աթոռի կռիվ չի, դա պաշտոնի կռիվ չի, այդ քվեարկությունը պիտի նշանակի, որ պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք, եւ այս որոշումը եւ հետագա ընթացքը պետության, անկախության, խաղաղության կախված է մի մարդուց, մի մարդուց։ Այս շատ կարևոր է, ամենակարևոր բանն է, որովհետև գիտեք ինչ, մեր իրականության մեջ երբեմն գլուխ է բարձրացնում այդ միտումը, թե ես ինչ եմ որոշում, թե դե որոշված է կամ կորոշվի։ Այսօր նույնիսկ մարդիկ կան, մոտենում են եւ ինձ ասում են շնորհավորում ենք։ Ասում եմ ինչի առիթով, ասում են դե որ ընտրությունները հաղթել եք։ Ասում եմ ժողովուրդ ջան, ընտրությունները մայիսի 7-ին է, տեսեք, սենց բաներ, հունիսի 7-ին է, եւ ինչպիսին կլինի ընտրության արդյունքը, կախված է մի մարդուց, մի մարդուց, այդ մի մարդը հետո ինչ կորոշի, կորոշի մնա տանը, ասելով դե մեկը բոլորը եւ ուրիշները անելու են այն, ինչ որ ես էլ եմ ուզում անի, թե ինքը կառերեսվի այն փաստի հետ, որ այս բոլոր բարդ թնջուկների եւ հանգույցների հանգուցալուծումը կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ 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 այդ մեկ երեխեք, դուք չեք մասնակցում քվեարկությանը, դուք սպասեք։ Դուք հələ քանի տարեկան եք։ Հա? 11, 7 տարի ունես հələ որ այդ մեկ մարդը լինես դու։ Իսկ այսօր քո հայրիկը, մայրիկը, ավագ քույրերը, եղբայրները, տատիկը, պապիկը, իրանք են այդ մարդը։ Եվ հետևաբար, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 ով այն մեկ մարդը, որ գիտակցում է եւ պատրաստ է իր վրա վերցնել այն պատասխանատվությունը, որը Հայաստանի Հանրապետությունը դարձնելու է նոր որակի, խաղաղ, անկախ, զարգացած եւ անսահման հեռանկարի տեր պետություն։ Խնդրում եմ այդ մարդը, մի մարդը ձեռ բարձրացնի։ Խնդրում եմ բարձրացրեք։ Եվ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ եւ պետականատեր ժողովուրդ։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Նորք Մարաշին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Արի, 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 մի րոպե էլ։ Նիկոլ Փաշինյան։ Մի րոպե մի հատ էլ։ Երեխեքին ամենակ թողում, մեծերը իզուր են։ Մի բրդեք, երեխեք, պստիկ երեխեք են սպասում։ Քուրը տա, Արտա, քրոջդ հետ գնա նկարի։ Ով նկարվում է երեխեք, ով վերցնում է, դու դուրս գա։ Ով վերցնում է, դու դուրս գա։ Երեխեք, այս կողմով եկեք, ինձ եկեք, եկեք, արի, այս կողմով արի։ Ոչ թե անցյալի նկարով, այն է լինում։ Իրական մենք ապրում ենք այսօր ու հույսով, սա մեկում է մեր երկիրում, իրականում Անկախ երկիր, մաքուր փոխենք ու կանաչ արահետ, սա մեր ուղին է դեպի լույս, որ մեզ առաջ է տանում հապետ, երբ մարդն աշխատում է հանգիստ, երբ ապահով է ֆակը, երբ խաղաղությունն է դառնում մեր հզոր հաղթանակը, մենք կատարել ենք ընտրել, հեռու հայրենիք ներսից, մենք տեր ենք կանգնում մեր երկրին, բոլորս միասին։ Տեր կանգնիր քո աշխատանքին, տեր կանգնիր քո զավակին, իրական է այն, ինչ կա, իրական է այն, ինչ կտա։ Տեր կանգնիր խաղաղությանը, օժենանա մեր տունը, հպարտ հնչի աշխարհում Հայաստան անունը, սա մեր իրական աշխարհն է, սա մեր կյանքն է հարատև, տեր կանգնիր խաղաղությանը, տուր ապագային թել։ Պարոն Փաշինյան, մի հատ քարտ ես դա։ Քայլեք, մի հատ արագ նայեք։ Ժորժ ջան, ճանապարհից խնդրում եմ։ Ժորժ ջան, բոլորիդ խնդրեմ, ճանապարհից։ Խնդրում եմ, ճանապարհից։ Չէ, ավտոբուս եմ ասում։ Բոլոր, հետ մի քայլ, բոլորը հետ մի քայլ։ Պարոն Փաշինյան, մի հատ Հույսի, հույսի վարչապետ։ Պարոն Փաշինյան։ Վարչապետ։ Նիկոլ, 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 Նիկոլ։ Նիկոլ Փաշինյան, մի հատ նկարվենք էլի։ Քայլեք, դիմացը արագ քայլեք։ Բոլորը։ Տատի։ Է, ոնց ես ուզում ես։ Գլխարկ, գլխարկ։ Նիկոլ Փաշինյան, մի հատ նկարվենք։ Չէ, սպասեք, ճանապարհ։ Պարոն վարչապետ, արագ քայլեք։ Պարոն Փաշինյան, կարող ենք նկարվել։ Պարոն Փաշինյան։ Կողք կանգնեք, կողք կանգնեք, կողք կանգնեք։ Դիմաց բաց է։ Պարոն վարչապետ, մի հատ լուսանկար էլի։ Պարոն վարչապետ, մի հատ նկարվենք, էլի։ Մի հատ նկարվենք, էլի, սելֆի անենք, էլի։ Ահա այսպիսի Մարաշ, սիրում եմ բոլոր, սիրելի նոր մարաշցիներ, սիրելի երևանցիներ։